Հարգելի գործընկերներ, ուզում եմ ասել, որ միակ ճգնաժամը, որ կա, դա ընդդիմության քաղաքական, գաղափարական եւ բարոյական ճգնաժամն է, որի հետ մենք գործ ունենք, եւ դա հաստատուն քայլերով ճգնաժամից վերածվում է վախճանի, եւ դրա ամենավառ ապացույցը, այո, Գյումրիում տեղի ունեցած ու երեկ բացահայտված կաշառակերության այդ շռնդալից դրսևորումն էր, որովհետեւ գիտեք, ընդդիմությունը, հարգելի գործընկերներ, դուք ձեր քաղաքական ուժերը տոհմիկ կաշառակերության ջահակիրներն են, հասկանում եք։ Ես պատկերացնում եմ, էլի, օրինակ Վարդանիկը, ես պատկերացնում եմ Վարդանիկը ինչքան է սպասել այդ օրվան, որ ինքը դառնա քաղաքապետ ու ասի ես սա հələ բերեք տենամ ինչ կա չկա ստեղ։ Ու հասկանում եք, Վարդանիկը ոնց որ ձեր անոնսն է, ոնց որ ձեր անոնսն է, ձեր իշխանության, հիմա մենք թիզերը կամ, հա, էլի Վարդանիկը, կարելի է նայել Վարդանիկին եւ տեսնել, թե ինչ կլինի, եթե հանկարծ մի օր դուք իշխանության գաք։ Այ տենց, այսպես բան եք անելու, սենց բանը ձեր ախորժակները բացվելու է, որ ոնց եք դուք գալու հերթական անգամ անելու են, որին որ դուք ընդունակ եք, միակ բանը, որին դուք ընդունակ եք, դա է։ Կաշառակերություն, ընդ որում շատ մանր, շատ ինտելեկտը չպահանջող, ընդ որում միշտ դա հիմնավորելով ինչ որ ազգային, այս բանել է, չէ, նախագիծներ էր, ազգային, բա ազգային կաշառակերություն չի դա։ Բա որ այդ կաշառակերությունն է բան անում, ասում է եկեղեցուն պարտք եմ, պիտի տամ։ Դուք հասկանում եք, դուք եկեղեցին դրել եք կաշառակերության զոհասեղանի վրա եւ ինչքան կարողացել եք եկեղեցին ու բոլոր սրբությունները ոտնատակ եք տվել։ Ու հիմա եկել խոսում եք արժանապատվությունից, ազգայինից եք խոսում։ Դուք ասում եմ, դուք կաշառակերության ջահակիր ասպետներն եք, դուք տոհմիկ կաշառակերության բանն եք, որ հանրությունը միշտ ու Վարդանիկը իրականում, Վարդանիկը բանն է, այդ ամոթի հուշարձանն է, որը քայլող կենդանի հուշարձան էր, երեկ էլ վազում էր, վազող հուշարձանն է Վարդանիկը կաշառակերության, եւ մարդիկ տեսան դա, եւ պիտի միշտ դա դաժվի մեր ժողովրդի հիշողության մեջ, որ մենք չմոռանանք ձեզ, որովհետեւ լավ է, որ դուք կաք, որ մարդիկ չմոռանան, որովհետեւ մենք միշտ կանգնեցնում ենք օրինակելի մարդկանց հուշարձանը, բայց պետք է նաեւ երբեմն այդպես ամոթի հուշարձաններ լինեն, որ նայենք ձեզ եւ իմանանք, թե ինչից է պրծել է ժողովուրդը։ Ազգային ճգնաժամ, չէ՞ մի չէ։ Ընդդիմության քաղաքական վախճանի մասին էր այս նախագիծը։ Հարգելի գործընկերներ, ելույթներն ավարտվեցին, այժմ ձայնը տրվում է։